Քոր աշքն ամենօր ուղերձների շարք, ամուսնության հեղինակն Աստված է։ Այսօր մենք սկսում ենք Աստված բժշկությունը պատրաստել քո ընտանիքի համար վերնագիրը գրող ուղերձների շարքը։ Ամուսնությունը եւ ընտանիքը Տեր Աստծո մտաղացումներն են։ Աստված ամուսնությունը ստեղծել է որպես օրհնություն մարդու համար եւ դեղամիջոց միայնության դեմ։ Իսկ ընտանիքը Տերը պատրաստել է որպես հոգեորապես առողջ անհատի ձևավորման եւ կայացման միջավայր։ Սակայն մեղքի աշխարհ մուտք գործելով մարդը կորցրեց ամուսնության օրհնությունն ու ընտանիքի բժշկարար միջավայրը։ Սիրելի բարեկամ, իսկ դու ինչպիսի փորձառություն ունես ամուսնության եւ ընտանիքի առումով։ Լինես ծնող, երեխա, ամուսնական զույգի անդամներից մեկը, այսօր ուզում եմ հստակ ընդունես Աստվածաշնչյան այն ճշմարտությունը, որ Աստված բժշկություն է պատրաստել քո ընտանիքի համար, եւ այդ բժշկության բանալին քո ընտանիքի մյուս անդամների հանդեպ Տեր Աստծո կամքին համահունչ վերաբերմունք ունենալու մեջ է, անկամ եթե նրանք քեզ չեն վերաբերվում այնպես, ինչպես Աստված է կամենում, որ վերաբերվեն։ Ընթերցենք Մաղաքիայի մարգարեություն 2-րդ գլխի 16-րդ խոսքը, որովհետև ես ատում եմ ապահարզանը, ասում է Տերը։ Ինչպիսի իրավիճակում է լինի քո ամուսնությունը, եթե դու սիրում ես Աստծուն, ապա պիտի հստակ հասկանաս, որ ամուսնալուծությունն ատելի է Աստծուն, քանի որ դրանից հետո մնում է կործանված ընտանիք եւ ընտանիքի անդամների բաժանման ցավով ու ճշնամանքի վերքերի հիշողություններով խոցված հոգեբանություն։ Աստված է ամուսնության հեղինակը եւ նա ատում է ապահարզանը։ Ընթերցենք նաեւ Մարկոսի ավետարան 10-րդ գլխի 9-րդ խոսքը. Արդ ինչ որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի։ Ցանկացած ընտանեկան միաբանություն ունենում է ճշնամիներ, որոնք բամբասանքի, չարախոսության եւ ընտանիքի անդամներին միմյանց դեմ տրամադրելու միջոցով փորձում են քանդել ամուսնությունները եւ բաժանել ընտանիքները։ Մի բան հստակ է, որքան էլ հիմնավորված լինի իրենց դժգոհությունը այդ ընտանիքի անդամներից մեկի կամ մի քանիսի պահվածքից, այդ մարդիկ գործում են Տեր Աստծո դեմ։ Նրանք իրենք իրենց թշնամի են դարձրել Տեր Աստծուն, քանի որ փորձում են բաժանել այն մարդկանց, որոնց միավորել է ինքն Աստված։ Աստված է ընտանիքի հեղինակը։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, հաճախ ընտանիքի թշնամիներ են դառնում տվյալ մարդու ամենահարազատ մարդիկ, որոնք կողմնակի ակնարկներով, կարծիքներով ու դժգոհություններով լարվածություն են առաջացնում Աստծու կողմից հաստատված ամուսնության կողակիցների հարաբերությունների մեջ։ Ընթերցենք Եբրայեցիս 13-րդ գլխի 4-րդ խոսքը. Ամուսնությունն ամբողջովին պատվական է, իսկ ամուսնական անկողինը սուրբ։ Մենք իրավունք չունենք անպատիվ դարձնելու այն, ինչն Աստված պատվական է համարում։ Ամուսնությունն ամբողջովին պատվական է, քանի որ դրա հեղինակն Աստված է։ Ամուսնական մտերիմ հարաբերությունը Տեր Աստծո համար սուրբ է։ Մենք իրավունք չունենք անսուրբ վերաբերմունք ունենալու այն հարաբերության հանդեպ, որն Աստված սուրբ է անվանում։ Մենք պետք է պաշտպանենք մեր ամուսնությունը բամբասանքից, ճարախոս լեզուներից եւ ակնարկողների ու դժգոհողների կործանարար ազդեցությունից։ Արդյոք դու պաշտպանում ես քո ընտանիքը, թե դարձրել ես այն շատերի քննարկման թեման։ Արդյոք քո ընտանիքը քեզ համար սուրբ ու պատվական է։ Արդյոք ընդունել ես այն որպես Տեր Աստծո կողմից քեզ տրված պարգև, քո հավատարմությունն Աստծուն դրսևորելու հնարավորություն եւ քո առաջնային ծառայության դաշտ։ Ինչպիսին է քո վերաբերմունքը քո իսկ ընտանիքին, արդյոք այն համահունչ է Տեր Աստծո մտահղացմանը, երբ նա արարում էր առաջին ընտանիքը։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով եւ աղոթքով Արման Մանուկյան։